Ես Անին եմ, Faberlic ընկերության բիզնես գործընկեր, ով արդեն 9 տարի է բիզնես է ստեղծել Faberlic-ի հետ։ Ես հրաժարվել եմ մանկավարժի իմ աշխատանքից, որովհետև հասկացել եմ, որ այն եկամուտը, որը կարող եմ ստանալ այս բիզնեսից, բնականաբար չեմ կարող փոխել ժամավճարով որևիցե մի աշխատանքի հետ։ Ես ունեմ 3 բալիկ եւ հիմա բալիկներիս, ընտանիքիս հետ միասին զարգացնում եմ իմ բիզնեսը իմ ազատ ժամանակի հաշվին։ Ես համագործակցում եմ Faberlic ընկերության հետ, ինչպես արդեն նշեցի։ Ինչու՞, որովհետև Faberlic-ը ընտանեկան բիզնես է, որովհետև Faberlic-ում կա 15,000 կտոր ապրանքատեսականի, 17 կատեգորիա ապրանքատեսականիով, եւ ես կարող եմ ուղղակիորեն չվաճառել, բայց ստեղծել բիզնես։ Հիմա կասեք, էլ ինչ բիզնես, որտեղ վաճառքներ չկան։ Ինչ որ կետով համաձայն եմ ձեզ հետ, բայց ավելի քան 8 տարի ես ոչ մի վաճառք չեմ իրականացրել, բայց կարողացել եմ վաստակել բավականին մեծ գումարներ ֆիրմայից։ Ինչու՞, որովհետև այն ամենը, ինչ ես պետք է գնեի տարբեր խանութներից եւ հարստացնեի այդ խանութների տերերին, ես վերցրել եմ իմ սեփական խանութներից եւ օգտվել եմ 20-ից 26% մշտական զեղչից, օգտվել եմ փակ սպառավաճառքներից, որոնք հասել են մինչև 90% զեղչից, օգտվել եմ ակցիաներից, որի շնորհիվ կարողացել եմ ձեռք բերել 200,000 դրամ արժողությամբ մուլտիխոհարարը նվեր, փոշեկուլը նվեր, ձեռք եմ բերել բազմաթիվ կենցաղային տեխնիկաներ, անկողնային պարագաներ, խոհանոցային պարագաներ, ձեռք եմ բերել նաև ճանապարհորդություն։ Սակայն հանգամանքների բերումով ճանապարհորդությունը չեղարկեցինք, որովհետև մեր երկրում պատերազմ էր և մեզ փոխհատուցեցին գումարը։ Ասածս ինչ է, երբ սկսում եք համագործակցել մի ընկերության հետ, անպայման հաշվի առեք, թե դուք որքանով կկարողանաք այդ բիզնեսում այդ ընկերության հետ համագործակցել։ Այս պահին Հայաստանում Faberlic-ը միակ ընկերությունն է, ով տալիս է մայրիկներին, ուսանողներին, նույնիսկ տատիկներին այնպիսի հնարավորություն, որ դուք կկարողանաք տանից վաստակել գումար։ Դուք ընդամենը պետք է հասկանաք, դուք ինչ ակնկալիքներ ունեք այս ֆիրմայից, դուք ինչ եք ուզում այս ֆիրմայից։ Դուք կարող եք ձեր ստատուսների հաստատման համար ստանալ բոնուսներ սկսած 1000 եվրոյից։ Դուք կարող եք մասնակցել բազմաթիվ խաղարկությունների, ակցիաների իմ և ֆիրմայի կողմից տրված։ Դուք կարող եք գրանցել հաջողություններ, եթե ուղղակիորեն ճիշտ ձևակերպեք այն ցանկությունը, որը դուք ուզում եք։ Դուք կարող եք վաստակել այնքան գումար, որքան ինքներդ կցանկանաք։ Ես ստեղծել եմ Բիզնես զրոյից նախագիծը, որի շրջանակներում տալիս եմ բոլորին այն գործիքները, որոնք այս տարիների ընթացքում ես օգտագործել եմ և ինձ մոտ գրանցել եմ հաջողություններ։ Եթե դու էլ ես ցանկանում դառնալ Բիզնես զրոյից նախագծի անդամ, ապա գրիր ինձ, ես քեզ ուղարկեմ մանրամասն տվյալները, և դու սկսիր աշխատել՝ վերածելով քո ազատ ժամանակը փողի, միաժամանակ չզրկելով քեզ կյանքի հաճույքներից։